չեք անում, թե պատերը փչացնում։ Մենք պատերը չենք փչացնում, դա դարձնում է գործում։ Ինչ հայտարարություն։ Ես իմ իսկական մայրիկիս եմ փչում։ Իսկական մայրիկի, ո՞նց։ Տատիկս ինձ ասել է, որ ինձ Արագիլ է բերել։ Համլետ։ Տատիկն էլ ասել, որ ինձ կաղամբի մեջ չենք թել։ Հիմա ես ինչ անեմ։ Երևի դու էլ իմ նման հայտարարություն ես կսես։ Երևի